Բարի եկեք ձեզ, բարգել հեռուստատի տոներ, MJ-ի կայանը շարունակում իր հաղորդաշարը եւ ես Արմեն Բարսեղյանն եմ, տեսակետ հաղորդաշարն է այսօր լինելու, այս ամբողջ 1 ժամը եւ չգիտեմ ինչքան մենք կանցկացնենք իրար հետ եւ կունենանք հեռախոսազանգեր։ Առաջին հերթին ուզում եմ շնորհավորել այսօր, բոլորդ գիտեք, հուլիսի 17-ն է, 3 տարի առաջ կայացավ, այսպես ասենք, սասնածռերի ամստամբությունը։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորին այդ օրվա կապակցությամբ։ Իհարկե դա դեռ պաշտոնական տոնական օր չի, սակայն ես հույս ունեմ, որ հետագայում այդ տոնը կհրճակվի եւ պետական մակարդակով կհիշվի։ Բայց քիչ հետո կանրադառնանք այս հարցին։ Առաջին հերթին ես ուզում եմ առադառնալ արտաքին քաղաքականության այն հարցին, որ ինչպես գիտենք, արդեն ռուսական S-400 հոպը արդեն հայտնվել է Թուրքիայում, եւ այս խնդրի շուրջ ուզում կուզենայի մի քանի տեսակետ հայտնել, ինչ է դա նշանակում։ Բոլորս էլ գիտենք, որ ԱՄՆ-ն բողոքում է եւ Եվրոպան էլ պատժամիջոցներ է կիրառում Թուրքիայի հանդեպ այս հոպ համակարգը տեղադրելու համար, Ռուսաստանից գնելու համար։ ԱՄՆ-ն արդեն, այսպես ասենք, պատժամիջոցը կիրառել է այն առումով, որ իրանց F-35 գործանիշները չի տրամադրելու իրենց, եւ այն բոլոր թուրք օտաչուները, ովքեր ԱՄՆ-ում այստեղ ուսումնական վարժություններ էին անցկացնում, նրանց վտարելու է, այսինքն արգելելու է այստեղ նրանք այդ ուսումը ստանան։ Եվրոմիությունը այլ պատժամիջոցներ է մցնում եւ խոսքը գնում է, որ նրանց կարող է ՆԱՏՕ-ից հեռացնեն։ Հիմա ինչ է սա նշանակում, բոլորս էլ գիտենք, որ դա մեծ սիրուս չի Ռուսաստանի եւ Թուրքիայի, որ Ռուսաստանը այս հոպը վաճառեց Թուրքիային։ Իմ կարծիքով եւ որոշ թե քաղաքագետներ հանգում են այդ մտքին, որ այս գործարքը ոչ այն ինչ է, նախ եւ առաջ Ռուսաստանը ցույց տվեց, որ նա կարող է ՆԱՏՕ-ի տարածքում տեղադրել իր զենքերը, որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, եւ սա աննախադեպ մի քայլ է Ռուսաստանի կողմից, որ նա կարողանում է իր զենքը տեղադրել ՆԱՏՕ-ի տարածաշրջանում, որը ներկայանում է Թուրքիան։ Սակայն այստեղ մի գործարք է երևում, այսինքն Ռուսաստանի կողմից ավելի բարդ քաղաքական խաղ են սկսել Ռուսաստանը այս քայլը անելով Թուրքիայի դեմ, այսպես ասենք, դժգոհություններ առաջացնելով Եվրոմիության եւ ԱՄՆ-ի կողմից, ինչը իհարկե կթուլացնի Թուրքիայի դիրքերը այդ տարածաշրջանում, եւ հետագայում, այսպես ասենք, երրորդ շրջանցային խաղ է խաղում Ռուսաստանը, եւ այդ հարցը դնում է այնպես, որ վաղը մյուսը եւ ԱՄՆ-ն եւ Եվրոպան դիմեն Ռուսաստանին այս հարցը կարգավորելու համար, որովհետև Թուրքիան գնում է այն նկարտումներին, որը եղել է 100 տարի առաջ Օսմանյան իմպերիան, եւ նա ուզում է տարածաշրջանում ունենալ առաջնային դեր։ Եվ Ռուսաստան այս խաղը սկսել է այս հոպ համակարգերը տալով Թուրքիային, նա առաջին հերթին վատարացնում է, այսպես ասենք, հարաբերությունները Եվրոպայի եւ ԱՄՆ-ի հետ, հետագայում ակնկալիք ունենալով, որ նա միջնորդ կներկայանա եւ ցույց կտա, որ այդ տարածաշրջանում նա է կարգադրողը եւ այդ հարցերը կլուծի։ Սա այդ մասով, եւ չեմ կարծում, որ Թուրքիան դա չի հասկանում, դա հասկանալով նա գնում է այդ քայլին, նայել իր խաղն է խաղում, եւ արդեն զգացվում է այն, ինչ որ վերադառնանք սասնածռերին, արդեն 2 տարուց ավելա զգուշացնում են, որ Նախիջևանում պատրաստվում է, կուտակվում են զորքեր եւ այնտեղից հարված է սպասվում, եւ այդ ծադրանքը մենք արդեն այսօր տեսանք, իհարկե առաջի դեպքը չի սա, արդեն Նախիջևանից գնդակոծում են հայկական գյուղ, որը արդեն անգամ գյուղացու տանն է կպել, եւ սա ոչ ինչ է, քան ծադրանք։ Իհարկե սա շարունակություն կունենա, չնայած հայկական պաշտպանության բանակը լրացրել է այդ կրակողներին, բայց սա կունենա շարունակություն։ Ինչ է կատարվում այս առումով Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը այսօր Լավրովը մի հայտարարություն է արել, այսինքն հարցազրույց է տվել
ասելով, որ նախկին SNG-ի տարածքում գտնվող երկրները բոլորը ներգրաված են եղել այս կամ այն պետության կախվածության մեջ, այսինքն իրենց գործերի մեջ խառնվել է ԱՄՆ-ն կամ Եվրոմիությունը, օրինակ են բերում Ուկրաինան եւ Վրաստանը, եւ այստեղ շատ հատկանշական է, որ Լավրովը նշում է, որ Հայաստանի հետ այլ է եղել վիճակը, այսօր նա խոստովանում է, որ Հայաստանի հետ այդպիսի խնդիր չի եղել, Հայաստանի գործերին ոչ մեկ չի խառնվել, իբր Հայաստանը վարել է իր ինքնիշխան քաղաքականությունը։ Մենք բոլորս էլ գիտենք, որ դա այդպես չի եղել, հենց առաջի խառնվողը հայկական հարցերին եղել է Ռուսաստանը, եւ մինչեւ հիմա էլ դա շարունակվում է, եւ այն տեսքով, որ ոչ ավել, ոչ պակաս ոման տարածավ հայտարարությունը տարածում արտահայտվում է Հայաստան-Արցախ հարաբերությունների մասին, հատատալով, ասելով, թե Հայաստանը իրավունք ունի Արցախի ընտրություններին խառնվելու, թողեթող Արցախը իր առանձին ընտրություններն անի, քանի որ այնտեղ հատուկ մտածելակերպով հայեր են, բավարարվեք ձեր հեղափոխությունով եւ մի խառնվեք Արցախի հարցերով, եւ դեր հարց է այդ հեղափոխությունը իրավարտին կհասնի թե ոչ։ Սա շատ բազմաշերտ հայտարարություն է տարասվի կողմից, չենք կարող ասել, որ սա միանձնյա սեփական ինչ-որ մեկի արտահայտությունն է, բոլորս էլ գիտենք, որ տարասվը ներկայացնում է Կրեմլի կարծիքները, եւ սա կարող ենք դիտարկել այսպես, իսկ մեղավոր է տարասվը թե ոչ։ Իհարկե տարասվը մեղավոր չի, ասում է այն, ինչը ինչին նրանք այս 30 տարի գնացել են եւ հասել են, այսինքն վասալացրել են Հայաստանը, մեղավոր են մեր իշխանությունները, որ այսպիսի թափթփուկներին պատասխան չեն տալիս, չեն ասում, որ դա մեր ինքնիշխան գործն է, թե Արցախն է այսօր անկախ, թե Հայաստանը, դուք ով եք, որ այդպիսի հատատատակ եւ ասեք, որ մենք խառնվենք Արցախի ընտրություններին, թե ոչ, եւ ինչ պետք է լինի հեղափոխության ճակատագիրը։ Կրկին, սա տարասվի մեղավորությունը չի, սա մեր Հայաստանի իշխանությունների մեղավորությունն է։ Այս համատեքստում, ինչի ձեզ սկսեցի այսօր, շնորհանքը 3 տարվա կապակցությամբ սասնացրերի ապստամբության, ինչը մեզ շնորհավորում, որովհետև 3 տարի առաջ իրական հեղափոխության սկիզբը դրվեց, ինչը ավարտվեց 18 թվականի մայիսի 8-ին։ Բազմաթիվ կարծիքներ կան այդ կապակցությամբ, բայց կրկին տարակուսանք է բերում, ես ուզում եմ հիշեցնել բոլորին, որ հենց այդ օրերին սասնացրերի ապստամբության ինքը Նիկոլ Փաշինյանը հարցազրույց տալու ժամանակ հայտարարում էր, որ ոչ մի դեպքում չի կարելի սասնացրերին անվանել ահաբեկիչ։ Սակայն ստացվում է, որ այսօր այս կամ այն տեղից, իշխանական թևից, առաջինը սկսենք Պաշտոնյայից, որը քաղաքապետի Հայկ Մարությանի տեղակալն է, Ոման Սարգսյան, թե Կարապետյան, ազգանք չեմ հիշում, իր խորհրդականներից է, այսօր իր Facebook-ում գրել է, որ 3 տարի առաջ կատարվել է հանցագործություն եւ մինչեւ հիմա էլ նա համարում է սասնացրերին ահաբեկիչ, եւ նույն ոճով շարունակել է ՀՄԿ-ի հաղորդավար բոլոր ժամանակների քամելյոն, այսպես ասենք, Պետրոս Ղազարյանը, որը եւս այդ արտահայտվել է այսօր, ասելով, որ իր կարծիքը չի փոխել, սասնացրերը եղել են ահաբեկիչ եւ ահաբեկիչ էլ մնում են։ Եվ այս առումով ես ուզում եմ անդրադառնալ մի հարցազրույցի, որը եղավ այստեղ AMG-ի հեռուստակայանում Ալեն Սիմոնյանի հետ, որը հանդիսանում է ազգային ժողովի փոխխոսնակը, եւ 2 կետով ես ուզում եմ անդրադառնալ այդ հարցազրույցին։ Առաջինը հենց քաղբանտարկյալի հարցին էր, որը նա ասեց, որ Հայաստանում քաղբանտարկյալ չկա։ Ես այստեղ ուզում եմ այսօր հարց բարձրացնել եւ ակնկալում եմ ձեր կարծիքները այն առումով, երբ որ խոսքը գնաց Արտուր Վարդանյանի մասին, եթե խոսքը գնում է, ենթադրենք, Արմեն Բիլյանի եւ Սմբատ Բարսեղյանի մասին, որ ասում է, այնտեղ ինչ-որ քրեական տարկա դրա համար են նրանք կալանքի տակ, ապա Արտուր Վարդանյանի կալանքը մնում է առնվազն անհասկանալի, որովհետեւ այս խմբավորումը, որին վնասազերծել են դեռ ոչ մի գործողություն չարած, ընդամենը զենքեր են հայտնաբերել,
ոչ մի կրակոս չի եղել, ոչ մեկին վնաս չեն տվել, բայց այս տղան գտնվում է կալանքի տակ, խոշտանգումների տակ, վատ առողջ եւ այլն եւ այլն։ Այստեղ ես ուզում եմ հարց տալ բոլորին. Ինչա այդ ապստամբության իրավունքը որտեղ է գրված, որ պետք է լինի թավշյա կամ զենքով։ Ես կարծում եմ նույն Սերժիկ Սարգսյանի համար էին դուրս եկել Սասնա ծռերը եւ նույն այդ ռեժիմի դեմ էր դուրս եկել Արտուր Վարդանյանը, որը կրկին ազատամարտիկ էր, մինչեւ վերջորդն էլ այլ վայրերում չեմ ուզում բակակցերը բացել, նա եղել է զինվոր եւ եկել էր Հայաստան ազատագրելու այդ քրեա օլիգարխիկ ռեժիմից։ Ինչու եմ ես դրա մասին խոսում, ես իրավունք ունեմ, որովհետև ուղիղ 3 տարի առաջ այս նույն օրը ես եւս կոչ արեցի ժողովրդին գալ հյուպատոսարանի մոտ եւ առաջիններից մեկն էի, որ այնտեղ հայտնվեցի եւ 5 ամիս այդ հյուպատոսարանի տարածքում մենք պահանջել ենք Սասնա ծռերի ազատումը եւ ողջունել ենք այդ քայլը։ Եվ այսօր Ալեն Սիմոնյանը ասում է, որ Արտուր Վարդանյանի հետ ինչ որ հարցեր կան կապված եւ չի ուզում բացի փակագծերը, սա առնվազն տարօրինակ է, որ այդ մարդու համար, այդ տղայի համար, այդ խմբավորման համար նա այդպես է արտահայտվում։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդը իրավունք ունի պահանջելու բացատրություն, ինչու է այս ազատամարտիկը դեռ գտնվում կալանքի տակ։ Ինչու է Արմեն Բիլյանը եւ Սմբատ Բարսեյանը գտնվում կալանքի տակ, երբ որ նրանք մեր սահմանադրական օրենքով եւ Ժնևի կոնվենցիայի օրենքներով, որը նրանք իրագործել են, եթե իշխանությունը բռնազավթված է եւ ժողովուրդը բռնազավթված է, յուրաքանչյուր ժողովուրդ ունի իրավունք պայքարելու իր ազատության համար, այս դեպքում Սասնա ծռերը զենք են վերցրել այդ քայլը կատարելու համար եւ չենք խոսում անհատի մասին, խոսում ենք զինվորական ոստիկանի մասին, որոնցից մեկը ապացուցված է, որի ծնողն է բարձրաձայնում, որ նա խփնվել է ոստիկանների կողմից, մի ոստիկանը 15 օր հետո է մահացել ձերքի վիրավորումից, չեն կարողացել մեր բժիշկները փրկեն, խնդրահարույս է մնում ընդամենը երրորդ ոստիկանի մահը, և մնացած բոլոր Սասնա ծռերն էլ դեռ լրիվ ազատության մեջ չեն, ուղակի փոխվել է նրանց կալանքի, այսպես ասենք, կարգավիճակը, նրանք դեռ դատի մեջ են, նրանք դեռ չունեն անձնագրեր, նրանց թույլ չի տրվում քաղաքից դուրս գալ, այն դեպքում որ ավելի հանցագործ, այսպես ասենք, թալանչիներ կան, սաշիկ մաշիկներ, ովքեր միլիոններ են թալանել, ընտանիքներ են քայքայել, այսպես ասենք, նրանց հանդեպ քրեական գործ է բացված, բայց նրանց այդ անձնագիրը վերադարձվում է, թույլ է տրվում դուրս գալ երկրից, գնալ Իսպանիաներում մանգալ եւ այլն։ Այն մարդը, որին մենք մերժեցինք, որի անունը Սերժիկ Օղլին, նա այսօր Բադեն-Բադենում է, այնտեղից տեղափոխվում է արդեն Հունաստան, այսինքն վայելում է իր կյանքը, իսկ այն մարդիկ, ովքեր օրենքով, Ժնևի օրենքով, կոնվենցիայով իրանք ունեն այդ ապստամբությունը անելու, նրանք գտնվում են կալանքի տակ։ Ես կարծում եմ, սա անարդարացի մի պրոցես է կատարվում և դրա մասին դա հաստատում է, որ դա այդպես էլ պետք է լինի, ոչ ավել, ոչ պակաս, ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը։ Եվ սա միակ բանը չի, որ ես ուզում եմ առադառնալ իրեն, ես իրեն չեմ տեսել, ինքը եկել է AMJ-ից այդ հարցազրույցը տվել է, բայց ես ներկա չեմ եղել, բայց այդ հարցազրույցը ուշի ուշով նայել եմ, վերլուծել եմ, և ինձ համար առնվազն ինձ համար վիրավորական է եղել երկրորդ մասը, որտեղ նա արտահայտվում է Սփյուռքի իրավունք շարժման մասին այն առումով, եթե կարճ ասենք, ուղղակի 8 միլիոն սփյուռքահայերին նա անվանեց դավաճան և թողեց գնաց այստեղից, ինչ ես ի նկատի ունեմ։ Հենց այն հայտարարությունը, որ եթե այդ բոլոր Հայաստանի քաղաքացիներին, ովքեր ապրում են արդ երկրում, եթե հնարավորություն տան քվեարկելու, շատ մեծ վտանգ կա, որ այնտեղ կլինեն ագենտներ,
որոշ մասը ապրում է Լոս Անջելեսում, որոշ մասը Ռուսաստանում, Իսպանիայում, եւ դրանք բոլորը ագենտներ են, եւ քանի որ մենք երթում ենք տվել երկ քաղաքացիություն ունենք, մենք կարող ենք քվեարկենք ԱՄՆ-ի օկտին, Իսպանիայի օկտին կամ Գերմանիայի օկտին, որովհետեւ մենք նրանց գործակալներն ենք։ Այս հայտարարությունը ուրիշ ձևի մեկնաբանել չի լինի, ուղղակի նա կոպիտ ասած կներեք, թութակի պես կրկնում է այն պնդումները, ինչը պնդել են այս 30 տարվա ընթացքում ԼՏՊ-ն, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժիկ Սարգսյանը։ Դա մեզ իհարկե թևաթափ չի անում այդ հայտարարությունը, մենք այս շարժումը սկսել ենք եւ պետք է հասցնենք իր ավարտին, սակայն այսպիսի հայտարարություններ եւ այսպիսի ռանգի պաշտոնյաներ, որ այսպիսի հայտարարություններ են անում, սա ես կարծում եմ անթույլատրելի է եւ տարակուսանք է գալիս այն առումով, ես ուզում եմ, եթե այստեղ լինեի, պարոն Սիմոնյանին հարց կտայի։ Այդ երբ մենք դավաճանչենք, երբ որ հեղափոխություն է Հայաստանում լինում եւ նույն Լոս Անջելեսում, եւ նույն Ռուսաստանում, Իսպանիայում, Գերմանիայում ժողովրդը ոտքի է կանգնում, սատարում է այդ հեղափոխությունը, երբ որ դրամահավաք է լինում, մենք դավաճանչենք, որովհետեւ փող ենք տալիս, հենց փողը տալիս վերջացնում ենք, դրանից հետո մենք դավաճաններ ենք, մենք իրավունք չունենք Հայաստանի այլ հարցերին մասնակցել, քվեարկել կամ ինչ որ մասնակցություն ունենալ որևէ հարցերում։ Սա երկակի ստանդարտների հարց է, փառք ասը, որ գոնե ԼՏՊ-ի պես չի ասում, որ մենք ապելսին ուտողներ ենք, հանգիստ վերընգեք տեղները եւ այդ հարցը մի բարձրացրեք։ Ոչ, ես կարծում եմ այս հարցը մենք պետք է բարձրացնենք շատ կոշտ ձևով եւ ոչ միայն վերջ պետք է տանենք այս հարցը։ Այնինչ որ այսօր Հայաստանում կատարվում է, թազաբարը ինքը մեջտեղ չգիտեմ, դա կոչվում է բոլոլա, եւ իրոք այդպես է, որ նայում ենք իրադարձություններին, մեկ բուսաբանական այգին է այրվում, 15 հեկտար բուսականություն է այրվում, հաջորդ անգամ ծիծեռնագաբերտի խոտատարածքն է այրվում, հայտարարում են, որ երկու հոգի այրեցին եւ փախան եւ իրանց չկարողացան բռնել, այսօր Իջևանում ճանապարհ են փակում, ամբողջ Իջևանը երում է, այսինքն այն գող ավազակները, ովքեր Սերժի եւ Ռոբի ժամանակ ուղակի քերթում էին անտառը, նույնը Իջևանում, Դիլիջանում, որտեղ անտառածածկ տարածքներ ունենք, դա բոլորս էլ գիտենք, բավականին մեծ մաֆիա էր, տասնյակ միլիոնավոր դոլարների բիզնես էր, մարդիկ փոխանակ այլ երկրից փայտ գնեն եւ իրենց կաղույկը, այսպես ասենք, սարքեն եւ վաճառեն, այժմ տեղը գտել էին Հայաստանի բնության հաշվին, ծառերը հատում էին, կահույք էին սարքում, մնացածն էլ վաճառում էին եւ սարքում էին միլիոներ։ Այսօր նրանք ուղղակի բողոքում են, որ ինչու թույլ չեն տալիս իրենց ծառահատում, այսինքն ինչու թույլ չեն տալիս բնության հերն անիծել, ընդհանրեն 2-3 տարի հետո ծառ չի լինելու, այլ թրաշելու բան չեք ունենա, ինչ եք անելու։ Նույնը կատարվում է Սևանի շուրջ, բնապահպաները այս քանի տարի գոչում են, որ Սևանը կանաչում է, այսօր արդեն հայտնում են, որ Սևանը ինքնամաքրվում, ես չհասկացա, այդ ինչ ձև է ինքնամաքրվում, հասկանում, երբ որ մարդն է հոգով ինքնամաքրվում, բայց որ Սևանն է ինքնամաքրվում, դա հասկանալի չի, որովհետև այնտեղ բավականի մեծ հարցեր կան Սևանում, նույն այդ քրեա օլիգարխիկ էլեմենտներն են, երկար տարիներ այդ հարցը բարձացվել է արհեստական ձևով, ինչու թույլ չեն տալիս ջուրը բարձրացնելու, պատասխանը միակն էր, որ այդ բոլոր հաստափոր հաստավազները այնտեղ ունեն դղյակներ, եւ եթե ջուրը բարձրացնեն, այդ դղյակները կհայտնվեն ջրի տակ, բայց դա միակ խնդիրը չի, խնդիրն այն է, որ բոլոր բնապահպանները գոչում են, որ չի կարելի Սևանի ձկների քանակը պակասացնել, իսկ ինչ է ստացվում, որ Վովա Գասպարյանի, շատ մեր հարգելի Վովա Գասպարյանի բիզնեսն է, իր կնոջ Սիգայի բիզնեսը, մենակ այս տարի 44 տոննա սիգ է որսացվել Սևանից եւ վաճառվել տարբեր երկրներում, դա պահածոյի տեսքով է եւ այլն եւ այլն։ Այսպիսի հարցեր կան եւ այսօր ամենակարևորը ինչն է, Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել Ազատության ռադիոկայանին եւ այնտեղ, չգիտեմ, այսպիսի մի իրավիճակ է ստեղծվում, երբ որ այդ հարցազրույցը լսում ես, նայում ես Facebook-ով,
բոլորը լայքեր, սրտիկներ են ուղարկում առանց լսելու, առանց հասկանալու, թե ինչի մասին է խոսում պարոն վարչապետը։ Իսկ պարոն վարչապետը, պարոն Փաշինյան այսօր ոչ ավել ոչ պակաս նստել էր և բողոքում էր, որ Վենետիկի հանձնաժողովը այսպիսի կամ այնպիսի եզրակացություն է տվել սահմանադրության վերաբերյալ, Հրայր Թովմասյանը սեփականացրել է այդ սահմանադրությունը, իր սեփական բուդկան է սարքել Դուքյանը, ԲԴԽ նախագահները այսպես կամ այնպես, ժողովուրդը պահանջում է սրան բռնել կամ նրան բռնել, բայց նա հայտարարել է, որ ոչ մի բանի մեջ նա չի խառնվում դատական համակարգին, միակ բանը, որ ուզում է այսօր Նիկոլ Փաշինյանը, որ այդ դատական համակարգը լինի անկախ և անի այնպիսի քայլեր, որ ժողովրդի մոտ լինի լեգիտիմ։ Ես այստեղ հարց է առաջանում, ինչպես կարելի դրան հասնել, եթե բոլոր դատավորները, բոլոր ամբողջ դատական համակարգը մնացել է ռոբասերժական, անգամ այդ ամբողջ սահմանադրական դատարան այսօր բացեի բաց դուրս է եկել ժողովրդի դեմ, պաշտպանելով Ռոբերտ Քոչարյանին, ինչ-որ կետեր են ման գալիս, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, գնում են տերեր են ման գալիս, ինչպես նախկինում, պարոն Փաշինյան, մենք ապրիլի 9-ից այս հեղափոխություն, երբ որ այստեղ սկսվեց, մինչև մայիսի 8-ը և դրանից հետո օգոստոսի 17-ին և դրանից հետո նոյեմբերի 2-ին ժողովրդը 4 անգամ ձեզ մանդատ տվեց, որ այդ բոլոր թափթփուկներին հավաքեք մի աղբանոցի մեջ և դրանց հարցերը լուծեք։ Ինչու դա չի կատարվում։ Տեսեք, ես խոսացի Մոսկվա, Թուրքիա այդ շախմատային խաղի մասին և կարող եմ բերել տեղական մի օրինակ, ես կանրադառնամ ձեզ զանգերին, մի օրինակ եմ ուզում բերել ձեզ, տեսեք շատերը ոգևորված են, որ Սամվել Կարապետյանը, Տաշիրի Սամոն, մուտք է գործում կրկին Հայաստան, Նիկոլ Փաշինյանի հետ բանակցություններ է մտել, այսպիսի խոստումներ է տվել, ինչ-որ ներդրումներ պետք է արել, իսկ հասկանում եք ինչ է կատարվում, իսկ կատարվում է այն, որ Սամվել Կարապետյանը մուտք է գործում, այն մարդն է, որը Կարեն Կարապետյանի վարչապետության ժամանակ և այն պայմանով, որ Կարեն Կարապետյանը վարչապետ դառնար, խոստացել էր բավականի մեծ ներդրումներ ներգրավել Հայաստան։ Ինչը չարեց, որովհետև Կարեն Կարապետյանը իր ընկերը չընտրվեց։ Սակայն նորից նա մտնում է շուկա, հայկական շուկա, և ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, եթե նկատել եք, Գագիկ Ծառուկյանի մասին շուտվանից չի խոսացվում, սա պարզ իմ, այսպես ասած, վերլուծականով նշանակում է, որ Սամվել Կարապետյանին բերում են Գագիկ Ծառուկյանին փոխարինելու համար։ Գագիկ Ծառուկյանը էլ ժամանակին խոստանում հեղափոխությունից հետո այս կամ այն պայմանի դեպքում 15 միլիարդ Էմիրատներից ներդրումներ բերեց, ինչը կրկին նա չարեց, ինչ-ինչ պատճառներով, և այսօր Գագիկ Ծառուկյան որպես քաղաքական գործոն գոյություն չունի, նա ուղղակի երևի իրան թույլ կտան որպես տնտեսական գործոն մնա Հայաստանում, բայց այլևս որպես քաղաքական բաղադրիչ Գագիկ Ծառուկյան կամ ԲՀԿ-ը չի լինի, որովհետև նրան փոխարինելու է Սամվել Կարապետյանը, իսկ ինչ է դա նշանակում, Սամվել Կարապետյանը բերելու է ռուսական կապիտալը, որը առանց դրա էլ Հայաստանում ներկա է, երբեք էլ չի հեռացել, և այստեղ մի հարց են առաջանում առնվազն իմ մոտ։ Երբ որ խոսում են տնտեսական հեղափոխության մասին, ես մի հասարակ հարց եմ ուզում տալ, այդ ինչպես պետք է լինի տնտեսական հեղափոխություն, երբ որ կա երկու բյուջե, այսինքն կա տեղական բյուջե, մանր մունր բիզնեսներով, որը գնում է ՀԴՄ-ների տեսքով, խանութներից և այն փոքր բիզնեսներից, և կա շատ ավելի մեծ բյուջե, որը կոչվում է էներգոռեսուրսներ, գազը, էլեկտրոցանցերը, երկաթուղիները և ամենակարևորը, մինչի մասին մինչև հիմա չի խոսացվում ոչ իշխանության կողմից, ոչ այլ ուրիշ կուսակցության կողմից, դա հանք արդյունաբերությունն է, որը տարիներ շարունակ կերակում են թե Արցախը, թե Հայաստանը, այդ բոլոր հանքավայրերից, որոնք մոտ 200-ից ավելի հանքավայրեր են, և այդ ոսկու հանքերը բոլորը գնում են դեպի Ռուսաստան։
դրանից այդ հանքերից բավականին մեծ տոկոսը հենց պատկանում է Ռոբերտ Քոչարյանին եւ իր ակլանին եւ չկա որևէ մի պաշտոնյա, որը ժամանակին չի ունեցել հանք, հանքավայր կամ դեռ հիմա էլ ունի այդ հանքավայրը։ Եվ այդ հանքավայրից դեռ գումար չի մտնում Հայաստան, այդ բոլորը գնում է Ռուսաստան։ Եվ հարցը առաջանում, թե ինչպես պետք է լինի այդ տնտեսական հեղափոխությունը, ում հաշվին։ Ներդրումներ, ինչպես տեսնում ենք, առայժմ չկա։ Ես չեմ կարծում, որ Վիետնամ այցից հետո Վիետնամից ինչ-որ ներդրող պետքա լինի այդ հետամնաց երկրից, չգիտեմ, ինչ տեխնոլոգիաներ պետք է բերվի, ինչ ներդրումներ, այստեղ հույս չկա, մնացած բոլոր երկրների այցերը ցույց են տալիս, որ մարդիկ գալիս են ուղղակի ձեռքերը սխմում են այսօրվա իշխանությունների, շնորհավորում են այս հեղափոխության համար եւ դրանով ամեն ինչ ավարտվում է։ Լուրջ որևէ ներդրում, բացի այդ ջերմոէլեկտրակայանից, որը կառուցվում է 300 միլիոն ներդրումով, բացի դրանից ուրիշ ոչ մի ներդրում մենք առայժմ չենք տեսնում։ Եվ նորից եմ հարց տալիս, չգիտեմ ով այդ պատասխանը կտա, եթե որևէ մեկը տնտեսագիտությունից մի բան հասկանում է, թող ասի, թե այդ տնտեսական հեղափոխությունը ինչպես պետք է արվի Հայաստանում այն պարագայում, երբ որ նույն այս բոլոր լծակները ունեն այդ նույն ՀԿ-ականները, ինչպես տեսնում ենք, ոչ մի բան չի փոխվել, փոխվել է, շատ բան է փոխվել։ Ինչու եմ ես շտապում ասել, որ շատ բան է փոխվել, որովհետև իրականում այո, շատ բան է փոխվել, բայց մենք տեսնում ենք, որ այդ ՀԿ-ի կարկառուն դեմքերը եւ այսօր նոր սերունդը, այսինքն նրանց որդիները, կրկին սողոցկում են բարձր պաշտոնների եւ շարունակում են իրենց նախկին գործելավոճը։ Եվ այսօրվա հարցազրույցում ասելով, որ Հրայր Թովմասյանը կամ Դավիթ Հարությունյանը սեփականացրել են ԲԴԽ-ն, իրանց թայֆան են ստեղծել, պարոն Փաշինյան, գոնե մի անուն ազգանուն տան, որը բավականի մեծ բան է ասում, Նախշուն Բաջեն ասում իրան, Նախշուն Տավարացյանը, ես իրան Տավարացավ եմ այդ անունը դրել, մի դատավոր, որը կաշառակերության մեջ թաթախված է մինչև կոկորտը, որը ընդամենը մի 7-8 ամիս առաջ հրաժարական էր տվել դիմում, այսօր այդ հրաժարական տված դատավորը ընտրվում է ԲԴԽ, հրաժարվում է այդ հրաժարականը տալուց եւ նա ընտրվում է այդ կազմի մեջ, այսինքն պահպանում են հին ռեժիմի, այսպես ասենք, վարկու բարքերը։ Եվ այս պարագայում ինչի մասին ես երբ մերտ ընդմերտ խոսացել եմ, որ մեզ, մեր Հայաստանին իրոք հարկավոր են ազգայնական ուժեր։ Իսկ ինչ է նշանակում ազգայնական ուժ, այն ինչ որ այս 3 տարվա ընթացքում մեր ժողովուրդը ճիշտ լավ չհասկացավ, այն ինչ որ առաջարկում են Սասնա ծռերը, այսինքն ապագաղութացում, մինչև մենք չթոթափենք Ռուսաստանի այդ վասալական իրավիճակը, Հայաստանում ոչ մի բան չի փոխվի դեպի դրական, որտեվ ինչ ուզում եք ասեք, ինչ անուն ուզում եք դրեք այս հեղափոխության, թավշա թե ոչ թավշա, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը իր թաթը չի վերցնում Հայաստանի վրայից եւ խաղացնում է թե Հայաստանը, թե Արցախը, այսօրվա Տարասովի հայտարարությունը ձեզ վկայություն։ Ինչ է նշանակում սա։ Նշանակում է, որ ժողովուրդը իրոք պետք է համախմբվի այն ուժերի շուրջ, որոնք ունեն ազգային մտածելակերպ, իսկ ազգային մտածելակերպը թելադրում է այն, ինչ որ հայտարարվել է եւ հայտարարում է երկար ժամանակ, առաջին հերթին Արցախը պետք է մտնի Հայաստանի կազմի մեջ, այն ֆիկտիվ քայլերը, որ ինչ որ արտաքին գործերի նախարարությունը գնաց Արցախի արտաքին գործերի նախարարության հետ, ինչ որ բան ստորագրեցին համագործակցելու համար եւ այլն եւ այլն, սա ամեն ինչը ֆիկտիվ է։ Ֆիկտիվ է այն հարցը, որ թե ով պետք է լինի Արցախում, ով պետք է ընտրվի նախագահ, ինչ որ խաղեր են գնում, ոչ մի ընտրություն էլ պետք է չլինի, ուղղակի պետք է սկսվի այն գործընթացը, որը հայտարարվել է 1988 թվականին, որ Արցախը պետք է միանա Հայաստանին։ Դա մինչ օրս չի արվում, հազար ու մի այսպես ասած պատճառաբանություններ են բերում, մոտավորապես այն պատճառաբանությունով, ինչ որ Ալեն Սիմոնյանն ասաց, թե ինչու թույլ չեն տալիս, որ արտերկրե Հայաստանի քաղաքացիները քվեարկեն։ Այսինքն, եթե մենք Արցախը ներգրավենք Հայաստանի կազմի մեջ,
Եվրոպան դժգոհ կլինի կամ ամենը դժգոհ կլինի կամ Ալիևը դժգոհ կլինի կամ Էրդողանը։ Եվ ոչ մեկ չի ասում, որ թքած ունեն բոլորի վրա եւ պետք է անեն այդ քայլերը, ինչ որ իրենց ձեռ է տալիս։ Ես կուզենայի հիշեցնել պատմությունից, Պարսկաստանը, չգիտեմ 11 թե 15 տարի առաջ գաղութացված էր, անգլիացիներ այնտեղ ունեին նաֆտային, այսպես ասենք, նկարտումներ իրանց կոնտրակտներով եւ այլն, եւ հեղափոխությունից հետո այդ բոլոր ոչ շահավետ, ոչ ազգային կոնտրակտները Այատոլլա Խոմենին եկավ եւ չեղարկեց եւ այդ բոլոր, այսպես ասած, զավթողներին վտարեցին երկրից եւ ազգայնացրեցին այդ երկրի սեփականությունը։ Մեր մոտ չգիտեմ ինչու այսօր դա կոչվում է հեղափոխություն, բայց հեղափոխության տրամաբանությամբ չի գնում այդ բոլոր հայտարարակ պայմանագրերը, որոնք կնքվել են ԼՏՊ-ից սկսած Ռոբերտ Քոչարով, Սերժ Սարգսյանով, որ բոլոր մեր ընդերքը եւ բոլոր հարստությունները, ստրատեգիական այդ ամեն ինչը տրված է, անգամ սահմանը պահպանության տված է Ռուսաստանին, ոչ մեկ դրան չի հարադարնում եւ չի, այսպես ասած, բողոքարկում։ Եվ այսօր Պարստա Նիկոլ Փաշինյանի այդ հարցազրույցից ես գոնե հասկացա, որ ոչ մի վետինգ էլ չի լինելու, ոչ մի անցումային դատարան չի լինելու, ժամանակ է պետ դրա համար, այսինքն թող իրանք իրանցով տապակվեն, ես ոչի բանի մեջ չեմ խառնում, դատական համակարգի մեջ, ուղղակի ցանկություն կա, որ նրանք լինեն անկախ, թե դա ոնց, ինչպես պետք է դա լինի, դրա լուծումը առայժմ չի երևում, ակնարկի արվում, որ դա պետք է հասունանա ժողովրդի մոտ, այսինքն կրկին ժողովրդը պետք է ոտքի կանգնի եւ բողոքի ցույցով, այսպես ասենք, պահանջի, որ սահմանադրությունը փոխվի, այդ դատավորները գնան եւ այլն։ Իսկ ուր է պետական ապարատը, ուր է այն հեղափոխական, այսպես ասած, ոգին, ուր է այն մանդատը, որը տվել է ժողովուրդը, որ այդ ամեն ինչը կատարվի շատ արագ եւ շատ էֆեկտիվ ձևով։ Եվ դրա արդյունքն է, եւ կարծում եմ, թե բուսաբանական այգու հրդեհը, թե ծիծեռնակաբերդի, թե այսօրվա Իջևանի այս խառնաշփոթը գալիս է Ռոբերտ Քոչարյանական, սերժական այս թափթփուկներից, որոնք անում են սաբոտաժ։ Սա միտված է հեղափոխության դեպ, եւ ճիշտ է շատ Լևոն Շիրինյանը, որը զգուշացնում է, որ սողացող հակահեղափոխական շարժում է գնում եւ զգուշացնում այսօրվա իշխանություններին, որ քայլեր ձեռնարկեն, որ այս հեղափոխությունը չմսխվի։ Հիմա ես կուզենամ ձեր կարծիքները լսել եւ կշարունակենք մեր վերլուծականը։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Ալո, Արմեն ջան։ Այո, բարև ձեզ։ Լսում եմ քնքում։ Այո։ Առաջին հերթին պետք է Աստախի ղեկավար մարմիններին լուսարել։ Սա է խնդիրը։ Ռուսաստանից կատեգորիկ զորքը հանել տալ։ Նա միշտ միացված է եղել, ով է այդ խնդիրը լուծում։ Ռուսաստանը ով է, նա մի հանրապետություն է, մի պետություն է, ինչպես Գորիսը, Սիսիանը, նույնը Արցախը, դա երկրորդ հարցը, իսկ երրորդ հարցը, երբ որ Փաշինյանը չի կարողանում ղեկավարի, համապատասխան ուղեղ ունեցող մարդկանց թող հրավիրի, ուրեմն նա դրան ձեռնտույա նման աթոռին նստի։ Ինքը չեմ հասկանում, ինչ է մտածում։ Այո, պետք է սասնազրեր վերադառնան։ Եվ ինքը թող հրաժարական տա։ Ժողովուրդը պետք է ոտքի կանգնի մի մարդու նման։ Ռուսաստանը ով ապրում է ճակատագիրը որոշի։ Ամբողջ 50 տարի որոշել է մաս-մաս բաժանել իր բերանը փակելով։ Ո՞վ է Ռուսաստանը։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեզ։ Այստեղ ո՞վ է Փաշինյանը։ Ես ո՞նա չի կարողանում ղեկավարի, մի ամբողջ ազգ կանգնես, նա ինչ եղ թերապոխություն է։ Եղավ, հասկացած է, շնորհակալություն։ Մենք պետք է կանգնենք, Արմեն ջան, բոլորս միասին, թող ինքը հրաժարական տա, եւ հետո մի հարցեր ունեմ, մի հարցեր ունեմ, այդ սահմանադրությունը ո՞վ է, ուզի իմ Հայաստան աշխարը կընդունի, ուզի չի ընդունի, շատ պետություններ առանց սահմանադրության ղեկավարում են։ Դա մեր գործողությունա, Վենետիկնովա, Կողոսնովա, մենք ինքներու ենք, պետություն ենք, մենք պետք է որոշում կայացնենք, և ոչ թե որևէ մի էլեմենտ։ Եղավ, շնորհակալություն։ Որևէ օգնության կարիք ունենք։
Եղավ, լավ, շնորհակալություն։ Դա ուրիշ հարց է, բայց ես նստեմ ա թորին անգլուխ։ Հասկացա, Տիկին, լավ, կներեք, ելույթներ չունենանք, տեսեք, խոսում եք այն ինչ որ ասում, սակայն ես մի բանում համաձայն չեմ ձեզ հետ, որ ասում եք փոխենք Փաշինյանին եւ այլն, ես նորից եմ կրկնում, անցած անգամ էլ ասեցի, վարչապետը դա ձեռնոց չի, որ 6 ամիսը մեկ փոխել, ես մի բանում եմ համաձայն, որ Նիկոլ Փաշինյանը 100 ձեռք չունի, որ ամեն ինչին տիրապետի, մեղավորը իր շրջապատը, այսինքն իրան սխալ տեղեկություններ են տալիս, դա իր մեղքը չի։ Իրան սխալ են զեկուցում իրավիճակի մասին Հայաստանում, որովհետև, ինչպես ես նշեցի, այդ շրջապատի մեջ դեռ գտնվում են ռոբասերժական էլեմենտները, որին իբր մենք մերժել ենք, բայց կրկին նրանք սողոցկում են այդ կառույցի մեջ եւ այսպիսի սաբոտաժներ են անում։ Նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանին ես չեմ մեղադրում այդ հարցում, իրան ուղակի սխալ են զեկուցում։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Արմենը բաց խոսում է։ Չէ, լսում եմ ձեզ, դուք ձեր հեռուստացույցի ձայնը իջեցրեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արմեն ջան, ես եթե կարելի է ընթացքում մի ընդհատեք, փորձեմ կարծել։ Բայց շատ կարճ։ Շատ կարճ։ Ես ուզում եմ անդրադառնալ այսպես ասած ապրոս քննադատությանը, ես դեմ չեմ դրան։ Ես դեմ եմ կամաթեական լրատվամիջոցների արդեն 90%-ին տիրացած քոչարյանականների գրավածին ջուրլուսներ։ Ասում են մի տարի է անցել, ի՞նչ է փոխվել։ Ասեն, որ ամենահարակ զարգացող Սինգապուրում առաջի հաջողությունները երևացել են 10 տարի հետո։ Հերիք ժողովրդի լեզով ասած կեղ մանգանք ու լուն ուղտ սարքենք։ Այո, պիտի թողնենք, որ աշխատեն։ Ես անձամ բացի որոշակի դանդաղ-ոտությունից ուրիշ ճակատագրական ծառեր չեմ տեսնում։ Իսկ ընթացիկ ծառերից ոչ ոք ապահովաբերված չի։ Ասենք փոխեցինք Նիկոլին, որը երկիրը ծուսումներից ձեր։ Ես ասացի, ես դեմ եմ Նիկոլ Փաշինյանին փոխելուն, ասենք այդ հարցից։ Փոխելու մասին չի խոսքը գնում։ Ասենք արմատական ազգային ուժերին, որ ասում եք։ Ահա։ Կասկած չկա, որ կարճ ժամանակում անխուսափելիորեն արձակատվելու են Ռուսաստանի հետ, իր բոլոր այդ հետևանքներով։ Կամ բերեցիք մարդկանց, որոնց լեզվին ուրիշ մի բան, մտքում ուրիշ բան։ Ուստի բաց պետք է լինենք նորից հեղափոխություն անենք։ Ես անձամբ ելնում եմ մի սկզբունքի։ Մաքուր են արդյոք Նիկոլի մտքերը։ Կասկած չկա, որ մաքուր են։ Ու կարևորը դա է, մնացածը ժամանակի խնդիր է։ Կարելի է կաչեղածնել բավ թակավորի պատմությունը ցարգենք մարդու գլխին, որը կյանքը նվիրել է, որ մյուսների կյանքը լինի մի քիչ լավը։ Հիմա էլ կլաններից ենք արդեն խոսում։ Շատ ծավալի է։ Ես հույս ունեմ, Արմեն ջան, որ մենք բոլորս հույս ունենք։ Այնի հաղորդումները շատ դրական դեր խաղացին սուրքահայության շրջանում ճիշտ կարծիք ձևավորելու հարցում։ Շնորհակալություն, ուրեմն անդրադառնամ մի ձեր ասացվածքին, որ ասում եք Սինգապուրը միանգամից չկառուցվեց, չկարծեք Սինգապուրը ինքն իր ուժերով դարձավ Սինգապուր, Սինգապուրը դարձավ Սինգապուր, որովհետև թե Կանադայից, թե Ամերիկայից բավականին մեծ օգնություն եւ նվիրատվություն եղավ այդ երկրին, հենց այն առումը, որ այդտեղ իշխանությունները ուզեցան դեմոկրատական ժողովրդավարական երկիր ստեղծել։ Նույն իրավիճակը, նույն գործընթացը ընդառնում է Հայաստանում, եւ ով է խանգարում Վիետնամի փոխարեն դիմել նույն Կանադային, դիմել նույն Ամերիկային, իմիջիալոց Ամերիկան եւս 80 միլիոն դոլար նվիրատվություն է տալիս անվերադարձ, եւ ով է խանգարում այդ օկնություններին դիմել։ Բայց ինչպես տեսնում ենք, այդ ամեն ինչը մնում է ձայն անապատի այն առումը, որ բոլոր օկնությունները մի կողմ են դրվում, մնում ենք միայն Ռուսաստանի ազդեցության տակ։ Եթե հիշում եք Միլզի 8 միլիարդ ներդրումային խոստումները, եթե հիշում եք Բոլթոնի զենքի տրամադրման հարցը եւ այսպիսի շատ հարցեր կան, որոնք մինչեւ հիմա արտեսվում են եւ բոլորս էլ լավ գիտենք ինչու, որովհետեւ մեր գլխին կանգնած է Ռուսաստան։ Խոսքը սրա մասին է գնում։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Ասում եմ, որ Արմենի հետ խոսեմ։ Լսում եմ ձեզ։ Հերուստացույցի ձանի չեսրեք, այո, ես եմ։ Ասում են, սխալ են ասում։ Երեք 30 տարի երկիրը կերել է։
հիմա ինչ են ուզում, մի տարվա մի տուժում են Նիկոլը, մի անգամ ինչ շուրտա պահի։ Տեսեք, շնորհակալություն, արդեն պարզա, տեսեք, այս 30 տարին այս լոզունգը արվել է արդեն copy-paste, ես ուղղակի արդեն այսօր զզում եմ սոցցանցերից, այդ աջակիցներից, սուտ աջակիցներից, որովհետև երբ նրանում ես իրենց ժարգոնը, առանց հասկանալու, ով ինչի մասին է խոսում, ինչ առաջարկանի, անգամ առաջարկով է դիմում Նիկոլ Փաշինյանին, այնտեղից այդ սուտ աջակիցները, իմիջիայլո Ծալեն Սիմոնյանը անդրադարձավ դրան, ասելով, որ ֆեյքեր չկա, Նիկոլ Փաշինյանը դրան դեմ է, ես կարող եմ հավատալ, որ Նիկոլ Փաշինյանը դեմ է, բայց որոշ ուժեր կան, որ այդ ֆեյքերին պահում են, որովհետև բոլորի արտահայտությունները copy-paste տարած են։ Ով ես դու արա, 30 տարի թալանել են, բա Սերժի վաղթ խոսայր, բա Ռոբի վաղթ խոսայր, այն վաղթ լեզուները չգիտեմ ուր էիք մցրել, եւ այնպիսի ժարգոնը, որ ուղակի զզվանք է բերում, եւ ես չեմ ուզում հավատալ, որ սա այն գիտակից ինտելեկտուալ մասան է, որը կանգնած է Նիկոլ Փաշինյանի կողքը, այդպիսի ժարգոնով ես չէի ուզենա Նիկոլ Փաշինյանը աջակիցներ ունենար, ել չեմ խոսում այն վերջի հայհոյանքները, որը նրանք տածում են այն մարդկանց հանդեպ, որոնք անգամ առողջ քննադատություն են անում կամ առաջարկ են անում։ Հանկարծ Նիկոլ Փաշինյանի անունը տալիս ես, հարցակվում են այնպիսի ձևով, ոնց որ չգիտեմ, էլ պիցա գզող, պիցա ուտող, վրաս այստեղ արդեն հայհոյանք է դարձել, Քոչարյանը կանես կամ Սերժական ես, դա արդեն միտվում է ամենամեծ հայհոյանքներից մեկը։ Եկեք դուրս գանք այդ մտածելակերպից, 30 տարի թալանելը, այո, հասկանում ենք, բոլորս էլ հասկանում ենք, 30 տարի թալանվելա, եւ այդ թալանածը պետքա հետ բերվի, պետք է հետ բերվի, բայց մենք տեսնում ենք, որ Վովա Գասպարյանը, որը մինչև հիմա բիզնես անում, 44 տոննա սիգա հանում Սևանից, Սևանը սատկացնում է, մենք տեսնում ենք, որ Իջևանի անտառները կտրվում են, եւ այսօր այդ խուժան թափթփուկները վեր են կացել, 25 ոստիկան են վիրավորել, հիվանդանոցում են գտնվում, բուսաբանական այգի եւ ծիծեռնագաբերդ են վառում, չեն կարող իրանց գտնել, սրա մասին է խոսքը, կրկին եմ, ուզում եմ շեշտը դնել, հեղափոխություն, եթե արվել է հեղափոխություն, ուրեմն հեղափոխական օրենքներով այդ տրամաբանության մեջ այս հարցերը շատ ավելի արագ կարելի էր կարգավորել, խոսքը սրա մասին է։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո, կարամ հիմա խոսեմ, խնդրեմ, լսում եմ։ Ամեն ջան, կարոն ապես, ես պրոստը չեմ հասկանում, ի՞նչ է տեղի ունենում, անընդհատ Նիկոլից են խոսում, ես են առում, են առում, Նիկոլի ի՞նչ անում, ինչեք ուզում անպայման ստեղից ընտրեք, հա։ Ես էլ եմ, չէ քաղաքացի, բայց ես չեմ ուզում ընտրեմ, այնտեղ ապրողը պետք է ընտրի։ Ինչու, ինչու, դու քաղաքացի ես Հայաստանի։ Բայց իսկ ինչու՞ ես ուզում մասնակցես Հայաստանի հարցերին։ Դեռ ապրողը պետք է ընտրի, այնտեղ այն մարդը լավ գիտի ինչա, այնտեղից, որովհետև դու լավ գիտես ինչ ես խոսում, այնտեղից ընտրում են, հետո լեզու են, Նիկոլին ասում են, գիտես ինչ կա, հեղափոխության ժամանակ ձեր կողքն են, գործ արեք, ես լավ ասում եմ, դու լավ գիտես ոնց մասին եմ ասում, այտես չի։ Մի քիչ շատ կներես կարո ջան, մի քիչ անկապ խոսացիր։ Արմեն ջան, թողեք այդ մարդիկ կարողան տեղավորվեն իրաց գործերի մեջ։ Եղավ, շնորհակալություն, ուրեմն պատասխանեմ քեզ, որ ասում ես թողեք թող այնտեղ ընտրեն, մենք դե ոչի բանից տեղյակ չենք, շատ սխալ բան ես ասում, ես մի անգամ դրա բացատրությունը տվել եմ, այդ նույն այնտեղի ընտրողները մեզանից ավելի կաշկանդված են ընտրության մեջ, քան ստե մենք, ինչ առումով, եթե Կոտայքի մարզն ենք վերցնում, դա Գագիկ Ծառուկյանի տարածքն է, կարա մեկն ու մեկը դեմ քվյարկի, մենք տեսանք ինչ կատարվեց հենց քաղաքապետի ընտրություններում, Գագիկ Ծառուկյանը հրամայեց իր ամբողջ ռեսուրսով, բոլորը քվյարկեցին նախորդ քաղաքապետին, նույնը կատարվում է բոլոր մարզերում եւ բոլոր թաղերում, սա մեր թաղի խարոշին է, սա մեր հարևանն է, մեկը մյուսին զանգա տալիս, էսի մեր շմավոնն է, ձեն կտակ իրան, ինչ որ եղել է նախկիններում, այո, ազատ ընտրություններ են կայանում Հայաստանում, բայց շարունակվում է նույն պրոցեսը, ծանոթ խնամում մեր լավ տղենա, մեր բարեկամնա, էս ինչնա կամ մեր բարերարնա,
իսկ փյուրքահայությունը այդ կաշկանդվածությունը չունի։ Եվ թող բարի լինեն այդ ընտրվողները, ինչպես ելք դաշինքը 3 տարի առաջ եկավ Լոս Անջելոս, չնայած մենք ընտրելու իրավունք չունենք, բայց եկան նրանք մեր կարծիքը իմանալու, ինչպես ենք մենք վերաբերում ելք դաշինքին եւ այստեղի փյուրքահայությունը իրանց կոպիտ ասած դաբրո տվեց, այո, մենք համաձայն ենք ձեր դաշինքին, եթե դուք խոստանում եք, որ իրավիճակ եք փոխելու Հայաստանում։ Իսկ ինչու դա չլինի ավելի օրինական, այդ նույն կուսակցությունները կան այդ հայաշատ մարզերը, վայրերը եւ սփյուռքահայի կարծիքն էլ հարցնեն։ Ինչա ձեզ թվում, եթե մենք դրսում ենք ապրում, մենք չենք հետաքրվում, մեզ համար Հայաստանի ճակատագիրը անտարբերություն առաջացնում եւ մենք իրանք չունենք ընտրելու։ Սա ձեր թյուր, այսպես ասած, կարծիքներ, որը իրանքը ունեք, բայց մենք մնում ենք մեր կարծիքին եւ փառք ասում մեր համախոհները այս շարժման սփյուռքի իրավունքի շատ ավելի շատ են, քան թե այսպիսի սուբյեկտիվ կարծիք ունեցողներին։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արմենի եմ խոսում։ Այո, լսում եմ։ Okay. Արմեն ջան, ես հենց այսօր նոր եմ խոսացել Հայաստան։ Կիրովական եւ այնտեղ ճիշտ է, վատնել եք ասում, լավնել եք ասում, բայց հենց հիմա ես նոր եմ խոսացել։ Այնտեղ ահագին լավ գործարաններ ապացուցվել, աշխատատեղեր ապացուցվել։ Ամեն այդ բան գոտիներում, երկրաշարժի գոտիներում շատ շատ լավ լավ բաներ է։ Դե մի քիչ էլ այդ լավ բաները պետք է ասվի։ Մենակ չի, որ այսպես չի, այսպես չի, ոչ մեկը ոչինչ չի արել, մի տարի կեսա, բայց արդեն։ Բայց ով է ասում, որ ես ասում եմ բան չի արվել, էստես բան եմ ասել։ Ես ասեմ ահագին բան փոխվել է։ Դոլարով, հենց 500 դոլարով, 500 դոլարը քիչ բան չի։ Մասիկ աշխատանքի տեղ կա լիք։ Ինձ որ արվում է, այնպես էլ չի, որ բավական ոչ բան չի արվում։ Եղավ, շնորհակալություն, պատասխանեմ ձեզ, հա։ Ուրեմն ես դեմ չեմ, ես միշտ էլ շեշտել եմ, որ շատ բան արվել է, ինքս ողջունել եմ, ոչ կարաս չողջունես, 3 միլիարդ դրամ հատկացվել է աղետի գոտում, որ այդ հարցը փակվի, բնակարանային շինարարություն այնտեղ լինի, դոմիկներից մարդկան գովել է, ով ասում, որ լավ բան չի լինում։ Մենք խոսում ենք բացասական բաների մասին։ Եթե միայն լավ բաները խոսանք, դա ճիշտ չի։ Լավ բաների մասին խոսում ենք, այո, շատ բան է փոխվել, նորից եմ ասում։ Ամբողջ ժողովուրդը մասնակցեց նրան, որ մերժեցին Սերժին, Ռոբին, Լևոնին, այդ քրեա օլիգարխիկ ռեժիմը, բայց նորից իմ ասածը նա է, որ սա պետք է ունենա շարունակություն։ Չի կարելի եղածի վրա կանգ առնել, ասել՝ սա կատարեցինք եւ այս ձեւով էլ պետքա գնանք։ Ինչու՞։ Ինչու՞ պետքա գնանք առաջ, որովհետեւ պահանջը դրված է։ Եվ այդ հարցադրումը, որ ասում են հասարակության մոտ պետքա հասունանա այդ հարցը, որ համանդրությունը փոխվի, այդ բանը պետք չի հասունանա։ Այդ հասունացած ձևով դրանով ժողովուրդը ոտքի կանգնեց, որ մերժեց Սերժիկ Սարգսյանին եւ պահանջեց, որ այդ համանդրությունը փոխվի, որը այսօր պարզվում է, որ չի փոխվելու երևի թե, եւ թողում են հաջորդ նախագահին։ Իսկ ինչ եք կարծում, միգուցե Նիկոլ Փաշինյանից հետո մեկ այլ ուրիշ մարդ ընտրվի, եւ այդ վտանգը կա այսօրվա համանդրությունով, որը սուպեր վարչապետության հնարավորություններ է տալիս, մի այլ ուրիշ բռնապետ գա, Սերժիկից բեթար, այս համանդրությունը օգտագործի եւ ժողովրդին ավելի մեծ փոսը կցի։ Սրա մասին երբևիցե մտածել եք։ Մենք չենք խոսում, որ բան չի փոխվել։ Հասկացեք, ինչի մասին է խոսքը գնում։ Երբ որ հասկանաք, նոր ճիշտ երզակացության գաք։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ուսումնեմ ձեր ծրագիրը։ Ես մեր ակյուկ ինչ որ ծրագիր նշակում է, Հուսաստանից Հայաստանը պրտնելու մեն, ես պես մի օր պետք է մենք դրանցից պրտնենք, ես թե մի պետք է անենք այդ կոտը։ Ես հուսացում եմ, որ արդյոք ինչ որ ծրագիր նշակում է, որ գոնը քիչ զոհերով, քիչ վնասներով մենք դրանք… Հասկացա, եղավ, պատասխանեմ ձեզ, պատասխանեմ։ Այդպեսի ծրագիր առնվազն իշխանության շրջանակներում չի մշակվում, չի առաջարկվում, եւ ես ուզում եմ հստակ մի բան հասկանաք, ժողովուրդ ջան,
որ ես չեմ նստած այստեղ Նիկոլ Փաշինյանին կամ կառավարությանը քննադատելու համար, մենք խոսում ենք նրա մասին, թե ինչ պետք է արվի, որը չի արվել։ Խոսքը գնում է դրա մասին։ Ես չեմ նստել այստեղ ասում Նիկոլ Փաշինյանին պետք է փոխենք, նոր հեղափոխություն պետք է արվի, ես խոսում եմ այն կիսատ բաների մասին, ինչը չի արվել, ինչը պետք է արվի։ Տեսեք, նույն Ռուսաստանը ես ձեզ բերեմ օրինակ, այսօր Ռուսաստանը բոլորս էլ գիտենք բռնակալ, տոտալիտար մի պետություն է, եւ այսօր իրենց խորհրդարանը մտածում է ճանապարհները որոնում, ինչ նոր օրենքներ մտցնեն սահմանադրության մեջ, որ Պուտին ցարը հավերժ նստի այդ գահի վրա։ Եվ ես կարծում եմ, սա եւս ական է նույն Պուտինի համար, կկատարվի նույն բանը, ինչ որ Հայաստանում կատարվեց, երբ որ Սերժ Սարգսյանը ցանկացավ երրորդ անգամ իշխանավորել, այդտեղից տրակեց ամեն ինչը, սկսվեց նույնը, ես կարծում եմ, կսկսվի Ռուսաստանում, որովհետեւ այնտեղ ցույցերը գնալով թեժանում են, նույն իրավիճակն է, ինչ որ նախկինում Հայաստանում էր։ Եվ այո, այդ ականը դրվում է Պուտինի տակ, որ մտածում են, թե ինչպես անեն, որ նա իշխանավորի հավերժ։ Եվ սա, ասում եմ, կլինի վերջի կաթիլը, նույն սցենարը կլինի, ինչ որ կատարվեց Հայաստանում։ Թող փորձեն իրանց բախտը։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Հալո, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Բարի մարսյան, հարցում ես այսպես սփյուռքահայության մասին է։ Այո։ Որ Հայաստանում իրենք արդեն սփյուռքի նախարարությունը վերացրին եւ հանձնակատար նշանակել։ Ինչը շատ սխալ է։ Գիտեքով էր արդեն։ Այո։ Եվ այդ հանձնակատարը այս երկու ամիս անցավ եւ զենը դուրս չի գալիս։ Չէ, ինչու ձենը դուրս գալիս է, ասեմ ինչա ասել։ Ուզում եք, եթե չգիտեք, տեղակայեմ։ Հա, մյուրի շարտերն եմ։ Ալես Սիմանյանի մասին եմ ուզում ասեմ, որ եկա փակած կայերի մասին խոսած գնաց։ Նրանք վախում են, որ դրսում կարող է իրենց նման իրեն ձայն չտան, քանի որ Հայաստանում տեսակ իշքան լակոտ լուկուտներ կային, 10,000, 15,000 ձայն ավակեցին, եւ նախորդանի անդամ են դարձ իրենք։ Իրենք Ալես Սիմանյանը ձանից գվախնար, որ դրսում կարող է իրենք այդքան ձայն չավակեին։ Համաձայն չեմ ձեզ հետ։ Համաձայն չեմ, ասեմ ձեզ։ Եթե Ալեն Սիմոնյանը այդպես է մտածում, որ շատ ավելի շատ է սխալվում, որովհետև ընդհանրապես 1 տարի առաջ այս նույն Հայաստանի քաղաքացիներն էին, ովքեր 25,000-ից եւ ավելին եւ Գերմանիայում եւ Իսպանիայում եւ այստեղ ոտքի կանգնեցին եւ այսօրվա իշխանությունեն սատարեցին։ Ես չեմ կարծում, մի տարվա ընթացքում այդ massan այդքան հիասթափվեց, որ վաղը կարող իրան զեն չտա։ Դենս դրա համար իմ տարակուսանքը գալիս, որ հեղափոխության ժամանակ սփյուռքն խթրեմ, օգնեք, ֆինանսական հարցերով օգնեք, բայց հենց քվյարկելու հարցը գալիս է, հոփ, դուք այլ երկրի ագենտներ եք կամ չգիտեմ ինչ եք, սա ընդհանրապես ուղղակի վիրավորական է։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Դուք չեք խոսում եք հլը։ Չէ, դուք հերոստացուցի ձանի չեսրեք։ Բարի երեկո։ Նիկոլ Փաշինյանը չի կարա լուսարի բոլոր դատավորներին։ Ինչու չի կարա։ Ինչու չի կարա։ Լուսարի բոլոր դատավորներին։ Եթե ող լուսարի, բա մենք էլ դա ենք ասում։ Եսպեսի քաշքշուկների մեջ չգնանք։ Եվ վերջապես Ղարաբաղը, եթե մեր փողերով է ապրում իրաց նախագահ բոլորը, Սփյուռքահայերի փողերով են ապրում, եւ չեն ուզում Հայաստան միանալ Հայաստանին, մեր զինվորներ չեն գնում մեռնում այնտեղ։ Եթե ես ուզում եմ Ռուսաստանի, թո Ռուսաստանի զինվորները գնան եւ հայերը չմեռնեն։ Էս կա բան։ Շնորհակալություն ձեզ, ուրեմն թարմ լուր ասեմ, ինչպես Դորտիկին ասեց, Կիրովական էր զանգահարել, ես էլ այսօր Երևան եմ խոսացել իմ բարեկամներից մեկի հետ, ում զավակը զորակոչվել էր բանակ, այսպես ասենք, ինչ-որ 6 ամիս ու չեպկայա ուսումնական տեղա ծառայությունն անցնում, հետո բերում են այդ զորնի պունկտ այնչա զորակոչիկների, որտեղ եթե հիշում եք, նախկինում ասում էին, որ դա խաղարկությունով է որոշում, թե ով որտեղ պետք է գնա, որ զորամասը, եւ այս տղան հայտնվել է Ջիբրալիրա, ինչա կոչվում Արցախում, առանց որևէ խաղարկության բանի, ասում է, եթե առաջներում կար, հիմա դա չի կարող, եւ ասում է, նորից դա շարունակվում է, ես չգիտեմ ինչ ձևով, դա թարմ լուր եմ ես դեզ ասում, որ այդ տղան հենց այնտեղ գտնվում է, ասում է, ոչ մի խաղարկություն էլ չի լինում, հնիպես որոշում են, ով որտեղ պետք է ծառայի։ Եվ այո, ձեր հարցը շատ ճիշտ եք բարձրացնում, եթե Արցախը ձգտում է անկախության, եթե նրանք իրանց առանձին, այսպես ասած,
նախագան ունեն, իրենց վարչապետ ունեն, իրենց խորհրդարան ունեն, իրենց բանակն ունեն, բարի թող լինեն, իրենք իրանցով յոլա գնան։ Ինչու են ձեր ասածի պես մեր զինվորները գնում այնտեղ մահանում, ինչու է 70% Արցախի բյուջեի գոյանում Հայաստանի հարկատուների, եւ դրանից հետո նրանք խոսում են անկախ ազատ Արցախի մասին, եւ որի գործընթացը բոլորս էլ հասկանում ենք, գնում են նրան, որ Ռուսաստանն է խառնված դրա մեջ, ամեն ձևով ուզում է անջատել Արցախը Հայաստանից, որ այնտեղ հետո դնի իր մանդատի տակ, իրենց բաղձալի, այսպես ասած, երազանքն է այնտեղ խաղապա ուժեր իրանց զորքը տեղակայելու համար։ Այսքան էլ իմանալուց հետո ինչպես չբարձրաձայնենք։ Հիմա եթե սրա մասին խոսում ենք, ինչա Նիկոլին դեմ ենք, չի կարելի ամեն մի ասածը վերագրել, որ սա մենք քննադատում ենք Նիկոլ Փաշինյանին։ Մենք քննադատում ենք ընդհանուր քաղաքականությունը, որը այսօր վարվում է, սրա մասին է խոսքը։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Արմեն։ Բարև ձեզ։ Ես համաձայն եմ ձեզ հետ, ձեր կարծիքի հետ, որ Փաշինյանը լիարժեք չի գործում ինչ-որ հանգամանքներից երևի հետնելով։ Ասեմ, որ Փաշինյանը բավականին սխալ ուղղությամբ տանում քաղաքականությունը Հայաստանի եւ Արցախի, հայտարարելով, որ Ղարաբաղը ինքը անկախ ինքնավորոշելու մենք գործ ունենք, իսկ աշխարհը տեսնում է, որ Հայաստանի քաղաքացին ծառայում է Ղարաբաղում, որը միջազգային օրենքով պահտում է։ Լսում եք դուք։ Այո, այո, լսում եմ։ Եվ ասում եմ, ես չեմ, Ղարաբաղը ինքը պետք է որոշի միջազգային արենայում իր քաղաքականությունը, եւ Ադրբեջանը պետք է միայն Ղարաբաղը բանակցի, ես գործ ունեմ այդ բանակցություններից, բայց ասում եմ, ես պատասխանատու եմ նրա անվտանգությանը։ Եղավ, հասկացած եմ, ես ձեր միտքը շարունակեմ։ Ես ձեր միտքը շարունակեմ։ Ադրբեջանի անվտանգության նման պատասխանատու։ Եվ ինքը ֆինանսավորում է 100% Ղարաբաղի։ Տեսեք, կրկնում եք այն, ինչ որ ասում եմ, շնորհակալություն, կներեք, եկեք բանարարենք, ինչ որ ասեմ, պեչի զանգ տալ նույն բանը կրկնել, ուղղակի ես ավելացնեմ ձեր ասածը, որ ստեղ երկու պրոցես կարանք արձանագրենք ձեր ասածի պես, այո, հրաժարվեց Արցախը, որ քանի որ իրան չեն ընտրել եւ այլն, առանձին պետություն է։ Դա մեկ, երկրորդը այսօր էլ նա հրաժարվում է եւ սկզբից էլ հրաժարվել է դատական համակարգին խառնվելուն։ Նորից եմ ասում, եթե մենք կոչում ենք հեղափոխություն, կապ չունի դա թավշա է թե թավշաչի, փետով է թե փետով չի, անունը եթե հեղափոխություն է, այդ մանդատը ժողովուրդը տվել էր եւ պահանջում էր։ Առաջինը, ուրեմն, այդ բոլոր կորումպացված դատավորներին, այդ թալանչիներին, ովքեր կեղեքել են ժողովրդին, պետքա հենց առաջորդվանից իրանց հանեին։ Ինչ օրենք, ինչ բան, հեղափոխության ժամանակ ոչ մի օրենք չեն նայում, չեն նայում ով ինչ կասի, Վենետիկը ինչ կասի, չգիտեմ, Եվրոպան ինչ կասի կամ Ալիևը ինչ կասի։ Հեղափոխության տրամաբանությունը դա է, դա է կոչում հեղափոխություն։ Ձեզ պարզ օրինակ Ուկրաինան, որի նախագան այսօր ընտրվեց, ոչ հեղափոխության արդյունքում, ընտրությունների արդյունքով, բայց նա անում է իրական հեղափոխություն։ Նա խորհրդարանից ասում է, վերկած ռադդ քաշի, դու ես ինչ հանցագործնես, դու քուրա հոտված ունես, դու եկել ես պատգամավոր ես ձե, վերկած ռադդ քաշի, ես ինչ դատավոր, դու ես ինչ դատավորություններ ես արել, հալանել ես, վերկած ռադդ քաշի։ Նա չի համաչում այդ բանալը եւ ոչ մեկի կաշկանդված չի։ Ինչու մեր հեղափոխությունը պետքա կաշկանդված լինի ինչ որ Վենետիկից, ինչ որ բանից, խոսքը գնում է սրա մասին։ Չգիտեմ, բոլոր գծերը վառվում են, ես գիտեմ, կան եւ այսպիսի կարծիքներ եւ այնպիսի կարծիքներ, վերջում ես սուղակի հաղորդաշարը մոտենում է իր ավարտին, ուզում եմ ձեզ մի բան ասել։ Տեսակետ հաղորդաշարը միշտ եղել ընդդիմություն, միշտ եղել է ժողովրդի կողքը, եղել է հեղափոխության ջատակովը, կողմնակիցը։ Ես կողմնակից չեմ այսօր, Նիկոլ Փաշինյան փոխել կամ չգիտեմ ինչ նոր հեղափոխություն, ես կողմնակից եմ առողջ քննադատության։ Ընդամենը խոսքը գնում է սրա մասին, որ գործընթացը ճիշտ չի գնում։ Ես ձեզ ներկայացրեցի վերլուծականը փաստերով, մնացածը կարող եք սոցցանցերում ձեր արձագանքները թողել, ես դրանց կանրադառնամ։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։
կներեք, որ կծերել հեռախոսին չեմ կարող պատասխանել, կհանդիպենք մոտակա ժամանակներս։ Բարի շերձ ձեզ, մնաք բարով։